Ողջույն բոլորին։ Այս տեսանյութը ցանկության մասին է, որը կրկին կլինի 4 տարբերակից, ինչպես որ մշտապես է լինում։ Գիտեք, որ մեկ շաբաթ այս մյուս ալիքում է, մյուս շաբաթ այն մյուս ալիքում է։ Այսինքն ամեն 2 շաբաթը մեկ լինում է մեկ ալիքում։ Կարող եք պահել 4 տարբերակ, 4 տարբեր տարբերակներ, իհարկե 4-ը նույնը մի պահեք, հարցեր նաև կարող եք պահել։ Նոր տարի է, հետաքրքիր, չնայած որ ամանորի համար առանձին կանեմ անպայման, թե երբ կկատարվի ձեր ցանկությունը, այդ դեպքում ոչ թե կկատարվի արդյոք, այլ երբ կկատարվի։ Դա շուտով, այդ մյուս տեսանյութը շուտով կլինի ամանորի շեմին, որպեսզի կարողանաք նայել։ Եվ հիմա պահեք 4 տարբերակ, 4 ցանկություն, 4 երազանք, միգուցե մեծ, միգուցե գլոբալ, լավ կլինի ժամկետ պահեք, որպեսզի հասկանաք, երբ որ ասում եմ ուշանալու է, ինչքան ժամանակ հետո կարող է ուշանալ այն։ Ինչով պահեք, ես խառնեմ։ Եթե օրինակ տեսնում եք, որ տեսանյութը կա, բայց դուք առայժմ ցանկություն չունեք, դուք կարող եք փակել, օրինակ, եթե չեք կարողանում կենտրոնանալ, հետո նորից սկսել, հետո նայել, մեկ օր հետո նայել, այդպես։ Երբ որ պատրաստ կլինեք որևիցե մի հարց տալու քարտերին։ Հուսով եմ արդեն պատրաստ եք, ես գնայեմ առաջին տարբերակը։ Ահա։ Կկատարվի արդյոք առաջին տարբերակի ցանկությունը։ Այստեղ դա չընկավ արդեն, հա, այստեղ հնարավորություն չկա արդեն ուղղելու։ Երբ որ ցանկությունը կլինի, այստեղ ձեր հարցի պատասխանը, դա նշանակում է, որ կուշանա։ Իսկ եթե ձեր հարցի պատասխանը այս պահին այստեղ չկա, դա նշանակում է, որ դեռևս ժամանակը չէ այդ ցանկությունը կատարվելու համար։ Նայեք, ինչքան բավականին հեռու է։ Եվ եթե թեկուզ այդ հարցի պատասխանը այստեղ լինի, էլ ինքը հեռու է, հա, պետք է ժամանակ է պետք այդ ցանկությունը ունենալու համար։ Ուրեմն այստեղ հաղթանակը առաջինը, ինչ որ հարցում հաղթանակած դուրս գաք, դատական գործեր, սպորտի հետ կապված յուրաքանչյուրը, եթե ինչ որ հարցեր կան հաղթանակի հետ կապված, ապա այո։ Նաև բիզնես բացելը, կարող եք բացել, բայց ոնց որ դե ոչ հիմա, մի փոքր պետք է համբերեք դրա համար։ Հեռախոս կարող եք գնել կամ ձեզ կարող են նվիրել հեռախոս, նաև օտար երկրի հետ կապված յուրաքանչյուր հարց, որը ձեզ անհանգստացնում է, և բացի դա էլ դա կարող է լինել հանգիստ, հա, որ ձեր տնօրենին, ձեր շեֆին դիմում եք, որպեսզի նա ձեզ արձակուրդ տա, ոչ հիմա։ Նաև նվեր, եթե ցանկանում եք նվեր ստանալ, ևս դա էլ կա։ Իսկ մնացածը ցավոք սրտի չկա, ուրեմն դա նշանակում է, որ դեռևս ժամանակը չէ և պետք է դեռ սպասեք այդ ցանկության իրականացման համար։ Մինչև խառնեմ, պահեք երկրորդ տարբերակը։ Միգուցե երկրորդ տարբերակն է բարեգութ գտնվում և փորձում եմ մեզ աստղ նվիրել։ Կկատարվի արդյոք երկրորդ տարբերակի ցանկությունը։ Նայեք, շատ չնչին է ուշանում, շատ չի ուշանում։ Եթե կա ձեր հարցի պատասխանը, ապա դա նշանակում է, որ հենց դա մի փոքր կուշանա։ Դրա համար ուշադիր է պետք նայել այս մնացածը։ Ահա, ուրեմն հարսանիք, պատրաստվեք հարսանիքի, ովքեր որ ցանկանում են, միգուցե ամուսնության առաջարկը եղել է, բայց դեռևս հարսանիքի մասին չեք խոսել, հա, օրը և այլն, ապա պատրաստվեք արդեն հագուստը ընտրելուն, նաև լեզուներ սովորելուն բնականաբար, բացել բիզնես, այստեղ բիզնեսում գործարք կնքել, ովքեր ունեն, նաև սա հակառակ սեռի ներկայացուցչի հետ ծանոթություն է, նաև աշխատանքի ընդունելություն, հարցազրույց և ինչ որ հարցում հաղթանակած դուրս կգաք, սա ոնց որ գավաթը ձեր ձեռքում է, հա, դուք եք այստեղ։ Կարող է լոտո լինել, կարող է սպորտում լինել, կարող է դատական գործընթացներում լինել։ Եվ իհարկե հեռախոս, կամ դուք եք գնելու, կամ ձեզ կարող են նվիրել հեռախոս։ Այսքանը նաև երկրորդ տարբերակի համար մի փոքր այս ու այն կողմեր ցավոք սրտի։ Գնանք երրորդ տարբերակը։ Ահա, կկատարվի արդյոք երրորդ տարբերակի ցանկությունը։ Դե, երբ որ առաջինն են գնում, դա արդեն ոնց որ մոտ եք դուք ձեր ցանկությանը։ Կամ դժվարություններ այդքան չկան այդ ցանկությանը հասնելու համար։ Գուցե նաև ցանկություն է ուղղակի պետք։ Մտածում էի ցանկություն կարող է այստեղ ընկնել, բայց ոչ։ Ինչ որ բավականին երկարում է ցանկությունը, շատ է ուշանում, շատ նայեք, վերջն է։ Այստեղ չգիտեմ հաշվեմ, թե չհաշվեմ, որովհետև վերջն է, եթե ցանկանում եք, կարող ենք հաշվել, որովհետև կամ վերջը իրար հետ պետք է ընկներ, կամ սկիզբը իրար հետ։ Ոնց որ կիսել եմ, ամեն մեկը մի կողմ է գնացել, զգում եք, մյուսը եկել է դիմաց, մյուսը եկել է, ես ինքս աստղերը կիսել եմ։ Դե, կարելի է նաև հաշվել, եթե ուղղակի տեսեք, տեսեք, կլինի ձեր ցանկությունը, թե ոչ։ Ուրեմն, այստեղ ինչից սկսեմ։ Եթե տատի պապի եք, հա, եւ ուզում եք ձեր թոռներով, ծոռներով այդպես հավաքվեք, օրինակ, թեկուզ ամանորին, ապա դա տեղի կունենա։ Նաեւ այստեղ դիպլոմ, ուսումնական հաստատություն կամ ընդունվել, կամ դիպլոմ ունենալ եւս, հա, դա տեղի կունենա։ Նվեր, ծաղիկներ, նաեւ օտար երկրի հետ կապված յուրաքանչյուր հարց, նաեւ օտար երկիր մեկնել հանգստանալու նպատակով, ոնց որ ձեր տնօրենը ձեզ թույլ կտա դա, հա։ Գումար կստանաք, եթե գումարի համար եք պահել։ Ինչ որ մեկից բաժանվելու մասին է սա, եթե այն մարդը, ով որ ձեզ հոգնեցրել է կամ, օրինակ, ընկերուհի է, ընկեր է, ումից որ ուզում եք, հա, ի վերջո ինքը գնա ձեր կյանքից, բայց չի ստացվում, ապա սա կստացվի, բայց էլի մի փոքր պետք է սպասեք։ Մի փոքր չէ, բավականին երկար է սա։ Կամ կիսելուց նայեք, ոնց որ թե նորմալ եմ կիսել, չգիտեմ։ Վարկ վերցնել, վարկը փակել, պարտքերը փակել, գումարը կգա, պարտքերը կփակեք, ոմանք այստեղ տուն գնելու համար, նաև տունը վերանորոգելու համար։ Եվ իհարկե հաղթանակած այստեղ եւս ինչ որ մի հարցում առաջին տեղում կարող եք լինել։ Սպորտի հետ դա կարող է կապված լինել, ինչ որ մի հարցի հետ, թեկուզ հարցազրույցի կարող եք գնալ կամ ինչ որ մրցույթի աշխատանքին ընդունվելու հետ կապված։ Եվս, հա, դուք կլինեք առաջին տեղում։ Այսքանը նաև երրորդ տարբերակի համար, չգիտեմ, ուզում եք հաշվեք, ուզում եք ոչ, հա, դուք տեսեք ինչ կլինի ձեր ցանկությունը։ Եվ գնայինք վերջին տարբերակը, չորրորդ տարբերակը։ Ահա։ Եվ գնայինք չորրորդ տարբերակը, կկատարվի արդյոք չորրորդ տարբերակի ցանկությունը։ Գոնե հիմա աստղն ընկնի։ Խայտառակությունը։ Միևնույնն է, չի ուզում ընկնել, բայց այս անգամ գոնե որոշ փոփոխություններ կան, տարբեր բաներ են այստեղ, լավ է գոնե։ Ահա, ուրեմն չորրորդ տարբերակի համար հաղթանակած դուրս կգաք, այստեղ հնարավոր է սպորտն է, հնարավոր է աշխատանքի ընդունելությունն է, հնարավոր է վարկ վերցնելն է, կարիերայի բարձրացում, ցանկությունը, ինչպես տեսնում ենք, մի փոքր ուշանում է։ Այդ ամենը, ինչը որ ես ասում եմ, դա եւս մի փոքր կուշանա, հեռախոս գնել կամ հեռախոս նվիրեն ձեզ, գործիքներ են սա ձեր աշխատանքի համար կամ նաև սա վերանորոգում է, վերանորոգում անեք ձեր բնակարանը, ձեր օֆիսը, ինչ որ ունեք։ Եվ հակառակ սեռի ներկայացուցչի հետ ծանոթություն, աշխատանքի ընդունելություն, գործարք բիզնեսի հետ կապված, այնպես որ ամեն ինչը, հա, այդ թեման, աշխատանք, բիզնես, պայմանագիր կնքել, ապա դա անպայման տեղի կունենա ձեզ մոտ։ Այսքանը ձեզ համար, թող որ բոլորի ցանկությունները կատարվեն եւ որ իրոք հարմար է Աստծուն եւ դուք էլ պատրաստ եք դրան, որ ինչ որ մի քայլ անեք դրա համար, որովհետեւ եթե դուք պատրաստ չեք, ապա այդ ցանկությունը պետք է գրել սառուցին, որովհետև առաջինը դուք պետք է ցանկությունը դարձնեք նպատակ, հետո նոր որոշեք, որ այդ ցանկությունը պետք է կատարվի։ Այսքանը, լավ եղեք։